ամեն կողմից կտտվի։ Kimanu yelkuchar, entenengot num harar, ais pesaket saregaket sardarapati martamet. Ais pesaket saregaket sardarapati martamet sanger. Oranjek Sırpazan kacerin kançek Ay sardar batit Serun eduktes şana çek Sardar apatit Avaralitz çankarang Ay stahmi pakangarang Var şunçarat şunçnerastang Sardar apatit Batita Var şunçarat şunçnerastang Sardar apatit Batita zanger Oğancek
Սարփազան քաջերին կանչեք այս արդարբաթից Սերուններ դուք ձեզ ճանաչեք սարդարապատից Բայց մենք չանկանք, մենք միշտ կանք Մենք չհանգանք, դեր գգանք Երբ տանցանգը ահազանգը, որ մեր հոգու պարդ կտանք Երբ տանցանգը ահազանգը, որ մեր հոգու պարդ կտանք Զանգեր հողանջեք, սրբազան քաջերին կանչեք Այս արդարբաթից Սերուններ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից Սերուններ դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից Մենք այսօր այստեղ ենք ազգային ժողովրդարական բևեռի աջակիցների, հետևորդների այս զգալի բազմությամբ, որպեսզի ոչ միայն մեր հարգանքի տուրքը մատուցենք մեր ժողովրդի ամենամեծ և ամենակարևոր հերոսներից մեկին Սողոմոն Թեհլիրյանին, այլ նաև ամբողջ Նեմեսիս օպերացիայի մասնակիցներին և կազմակերպիչներին, որոնցից մի քանիսը թաղված են այս երկրում, Միացյալ Նահանգներում և ապրել են այս երկրում, բայց դրանից առավել կամ դրան զուգահեռ մենք այստեղ ենք, որպեսզի ցույց տանք, որ մեր այսօրվա սարդարապատի իրավիճակում, երբ մենք գոյութենական կռվի մեջ ենք, երբ մենք պարտություն ենք կրել ոչ թե դրսից, այլ ներսից, որ այս սարդարապատում մենք դիմադրելու ենք և որ մենք չենք հանձնվելու և այստեղ ենք նաև նրա համար, որպեսզի բոլոր այն դավաճաններին և բոլոր այն թշնամիներին ներքին թե արտաքին ուղերձ հղենք, որ լինելու են Թեհլիրյաններ, որոնք արդեն պետության կողմից, պետության անունով, դատական կարգով ամենախիստ պատասխանատվության են ենթարկելու նրանց այսօրվա դավաճաններին, այսօրվա թշնամիներին, թշնամու գործակալներին։ Ցավոք սրտի փոխանակ պայքարելու և առաջին գծում լինելու դեմ առ դեմ արտաքին թշնամու դեմ, մենք այսօր պայքարում ենք ներքին թշնամու դեմ, որը մեր երկիրը տանում է դեպի ոչնչացման, որը ներսից պայթեցնում է Հայաստանը և հայ ժողովրդին։ Եվ ձեր այս քանակը, ձեր վճռականությունը և ձեր նվիրվածությունը մեր ընդհանուրի գործին վկայությունն է նրա, որ դա չի ստացվելու և չի հաջողվելու։ Մենք շատանալու են այն մարդիկ, ովքեր գիտակցում են, թե ինչ է կատարվում, շատանալու են այն մարդիկ, ովքեր ավելի ու ավելի վճռական են լինելու երկիրը հետ վերցնել դավաճանների, հանցագործների, ազգադավների և հայի անուն կրող թշնամիների ձեռքից։ Եվ մենք դա բոլորով անելու ենք։ Մենք այստեղ ենք ոգեկոչելու Սողոմոն Թեհլիրյանին և ոգեկոչելու բոլոր այն հերոսներին, ովքեր 2020 թվականի պատերազմում և դրանից առաջ 88-94 թվականների ռազմական գործողությունների ժամանակ, դրանից հետո ամբողջ 30 տարի իրենց կյանքը հերոսաբար զոհել են հանուն Հայաստանի, հանուն հայ ժողովրդի, հանուն մեզ բոլորիս։ Մենք ոգեկոչում ենք նրանց և ցույց ենք տալիս մեր հայրենակիցներին ամբողջ աշխարհով մեկ այստեղ, այս սրբազան վայրում, որ մենք կանք, որ մենք չենք հանդուրժելու և մենք Հայաստանի սարդարապատը և հայ ժողովրդի սարդարապատը կրկին հաղթելու ենք։ Եվ այս անգամ հաղթելու ենք շատ վճռականորեն, որովհետև մենք այլևս կորցնելու բան չունենք, մնացել է մեր երկրի և մեր հայրենիքի վերջին ծվենը, մեր ժողովրդի վերջին ծվենը, և եթե հիմա մենք ոտքի չկանգնենք, չսթափվենք, թմբիրից դուրս չգանք, մենք ոչ Հայաստան կունենանք և ոչ էլ ինքներս մեզ։
Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ ձեր նվիրվածության համար, ձեր գաղափարական լինելու համար, ձեր բարձր գիտակցության համար։ Եվ ուզում եմ խնդրել բոլոր նրանց, ովքեր դեռևս չեն միացել մեր այս ազատագրական, ազգային, համազգային պայքարին, միանան եւ հնարավորություն տան մեզ բոլորիս Հայաստանը կործանումից փրկելու։ Մի քանի բառ անգլերենով ասեմ. We're here today to not only commemorate Solomon Tehlirian's memory and the deed that he did, but also to send a message to all those traitors, to all those who gave their country to the enemy, that Tehlirian's deed is going to be repeated in a different way this time. It is going to be through courts, it is going to be through justice, it is going to be through the state, but the traitors will bear full responsibility for what they have done to Armenia, to the Armenian people, very recently, and that they will answer in the harshest way. We're here today also to send a message to all those our compatriots around the world, and especially inside Armenia, that the Armenian spirit is not dead, that we are rising, that we are here, that we are fighting, and this fight is just starting. We're fighting the internal enemy first. Unfortunately, we have that enemy, an enemy that hands over our fatherland to the enemy, to the genocidal enemy, to the enemy whose justice was once delivered by Solomon Tehlirian, who's laying here. Therefore, we must all and everybody and everywhere understand that this is our Sardarapat. This is our decisive and final battle. And we have no other alternative, no other choice than with utmost and extreme determination, go forward and win our country back. Take it back from the treasonous regime, from the traitors who are systematically destroying it and turning Armenia into Turkey. And we will do it. Thank you. William Sarոյանի շինի մոտ եւ Բևերը ցանկանում է արժանատուր մատուցել անպայմանորեն William Sarոյանի
Լոռեն Բելյանի գերեզմանից 1 րոպեվա հեռավորության վրա են։ Վիլյամ Սարոյանը մեզ համար կարևոր է նրանով, որ ոչ միայն աշխարհահռչակ եւ շատ բարձր մակարդակի գրող է, այլ նաեւ այն եզակի ամերիկահայ գրողներից է, որոնք հայ մնացին եւ իրենց ստեղծագործությունների մեջ կարդիքելով անցկացրեցին եւ պահեցին հայության երևույթը։ Այդպիսի գրողներ մենք էլի ունենք, բայց նրանց թիվը ցավոք մեծ չէ։ Սարոյանը հայ էր ուսուցող, Սարոյանը ոչ միայն այս համայնքին, այլ նաեւ ընդհանրապես ամերիկահայությանը, սփյուռքահայությանը եւ նաեւ Հայաստանի հայությանը այն ուղերձներ հղում, որ ինչ էլ լինի պետք է հայ մնալ եւ ձգտել պահել ոչ միայն սեփական ինքնությունը, այլև այդ ինքնությունը պահել սեփական հողի վրա։ Եվ դրա համար շատ կարևոր է ունենալ հող, կարևոր է ունենալ հայրենիք եւ մշտապես մտածել այն մասին, որպեսզի կորսվածը վերականգնես։ Եվ սա ամենակարևոր բաներից մեկն է, որ մենք պետք է հասկանանք, որի մասին թերևս ոչ միշտ է բացահայտորեն խոսվել Սարոյանի օրերում, գոնե Հայաստանում նկատի ունենք, բայց դա մշտապես արկա է եղել թե Սարոյանի ստեղծագործությունների ֆոնին եւ թե իր գործունեության ընթացքում։ Վիլյամ Սարոյանը մեր ամենախոշոր գրողներից է, բայց նաեւ լինելով ամերիկահայ գրող եւ ամերիկացի գրող, նաեւ խորապես հայ գրող է։ Եվ սա շատ կարեւոր է։ Բևերը խոնարհվում է Սարոյանի հիշատակի եւ շիրիմի առջեւ եւ հուսով ենք, որ նոր Սարոյաններ մենք կունենանք, որոնք սակայն արդեն ոչ թե Սարոյանի պես կորցրած հայրենիքի ցավը կունենան սրտում, այլ վերականգնվող հայրենիքի հպարտությունը կկրեն իրենց հոգում եւ ոգում։ Շնորհակալություն։ Մոնթե Մելքոնյանի ընտանեկան դամբանի մոտ ենք, ընտանեկան գերեզմանի մոտ ենք եւ այս հուշախաչքարը նվիրված է Մոնթեին, մարտական անունով գիտենք որպես Ավո։ Շատ կարևոր է Մոնթեին այսօր հիշելը, բոլոր գիտեք իհարկե, որ եռաբլուրում է ամփոփված Մոնթեի մարմինը
Մոնթեն լեգենդ է մեր ազատագրական պայքարում, որն այսօրվա դավաճանները կործանեցին իհարկե, բայց Մոնթեն այն կերպարն է, որը անընդհատ ծնելու է նոր Մոնթեներ։ Այսօր մեր շարքերում մենք ունենք մեկ այլ հերոս, ազատագրական պայքարի, որը հենց հիմա էլ ազատագրական պայքար է վարում, խոսքը Ժիրայր Սեֆիլյանի մասին է, Շուշի առանձնակի գումարտակի հրամանատարի, որը հիմա մեզ հետ առաջին գծում է քաղաքական մեր ազատագրական ազգային պայքարում եւ պիտի հասկանանք, որ Մոնթեներ եղել են եւ լինելու են, որքան էլ որ դավաճանության գաղափարախոսությունը մեզանում փորձեն ամրագրել եւ դարձնել մեզ անհայրենիք, անազգ, նյութապաշտ, միայն ստամոքսի մասին մտածող մի զանգված։ Մենք այդպիսիք չենք դառնալու, որովհետև մենք տվել ենք Մոնթեներ եւ էլի տալու ենք եւ այսօր էլ կան այդ Մոնթեները։ Մոնթեն ամփոփված է այն վայրում, որտեղ ամփոփված է նաեւ Զորավար Անդրանիկը, որը նույնպես Միացյալ Նահանգների հետ լուրջ կապ է ունեցել, որոշակի ժամանակ անցկացրել է այստեղ եւ Անդրանիկի կերպարը նույնպես այն կարևոր կերպարներից է, որը մեզ ցույց է տալիս, որ թեև հաճախ հերոսները չեն գնահատվում իրենց կենթանության օրոք ըստ արժանվույնս, կամ իրենց գործը ամբողջությամբ չեն հասցնում, չեն կարողանում հասցնել ավարտին, բայց նրանք ծառայում են որպես փարոս հետագա սերունդների համար եւ պայքարը վառ պահելու համար։ Նժդեհը երկար տարիներ մոռացված էր Հայաստանում եւ հիմնականում հայության մեջ մոռացված էր, բայց հիմա Նժդեհը առաջին պլանում է, իր արժանի տեղում է, որովհետեւ Նժդեհը մեր ժողովրդի բացառիկ մարգարե, գիծ, բացառիկ հերոս, գիծ, բացառիկ կերպարներից մեկն է։ Եվ Մոնթեն Նժդեհի մի տեսակի մարմնացում էր։ Ուզում եմ նշել, որ Մոնթեն քարվաճառի թշնամու կեղծ բնութագրմամբ կամ անվանմամբ Քելվաջարի հիմնական ազատագրողն էր եւ դա հայոց միջնաբերդներ, որը մենք հանձնեցինք, չասեմ մենք, բայց մենք համակերպվեցինք այդ հանձնելու հետ, որպես հայ ժողովուրդ, որը մեր դավաճանները հանձնեցին թշնամուն ընդամենը մեկ ստորագրությամբ եւ անգամ առանց ստորագրության թերևս։ Մեր միջնաբերդը մենք հանձնել ենք, բայց մեր միջնաբերդը մենք հետ ենք բերելու։ Եվ այստեղ Մոնթեի հուշաքարի եւ իր ընտանիքի գերեզմանի մոտ ուզում եմ հավաստիացնել ձեզ, որ մենք ամեն ինչ անելու ենք, ինչ մեր ուժերի շրջանակներում է եւ ինչ բանական է, որպեսզի հասնենք նրան, որ ունենանք այնպիսի Հայաստան, որը նոր Մոնթեներով հայոց միջնաբերդը քարվաճառը կվերադարձնի հայերի վերահսկողության ներքո եւ ոչ միայն քարվաճառը, այլև ողջ մեծ Արցախը, Ուտիքը, Նախիջևանը։ Մոնթեն երազում էր ազատագրվող Հայաստանի մասին եւ ինքը այդ ազատագրվող Հայաստանը իրականություն էր դարձնում։ Մենք դավաճանեցինք Մոնթեին, դավաճանեցինք Մոնթեի հիշատակը, բայց հիմա այստեղ ենք եւ այս խմբով եւ շատ ավելի մեծ խմբերով թե Հայաստանում եւ թե Սփյուռքում ցույց ենք տալիս, որ կան մարդիկ, որոնք չեն դավաճանել եւ ընդհակառակը շարունակելու են Մոնթեի գործը։ Ուզում եմ այստեղ հիշատակել նաեւ Կարո Կարքեջյանին, որը նույնպես այստեղ է ապրել, իրեն ճանաչում են մարտական ծածկանունով կամ կեղծանունով Սպիտակ Արջ, որը այն եզակի սփյուռքահայերից էր, որ գնաց Հայաստան, հերոսաբար կռվեց եւ իր կյանքը զոհաբերեց, մինչդեռ կարող էր այստեղ շատ հանգիստ ապրել։ Ճիշտ Մոնթեի պես կարող էր մնալ այստեղ հանգիստ ապրել, բայց Մոնթեի պես գնաց Հայաստան եւ իր կյանքը զոհաբերեց։ Այսպիսի մարդիկ հիմա առավել քան անհրաժեշտ են մեզ,
այսպիսի մարդիկ ոչ միայն ռազմի դաշտում, այլև քաղաքական եւ հասարակական դաշտում առավել քան երբևէ անհրաժեշտ են մեզ եւ ինչպես Մոնթեն էր ասում, եթե մենք կորցնենք Արցախը, մենք կշրջենք մեր պատմության վերջին էջը, մենք հիմա այդ վերջին էջը շրջելու ընթացքի մեջ ենք։ Մենք շրջում ենք մեր պատմության վերջին էջը։ Բայց մենք Վեվերը եւ այս մտայնությամբ եւ այս գիտակցության տեր մարդիկ, որոնք հավաքված են, որոնց մի մասը հավաքված է այստեղ, հավաքվել ենք, որպեսզի ցույց տանք, որ մենք թույլ չենք տալու այդ էջի շրջումը։ Եվ մենք ստեղծելու ենք նոր Մոնթեների, նոր Կարոների, նոր Անդրանիկների, նոր Նժդեհների բանակ թե ուղղակի, թե փոխաբերական առումով, եւ մենք չենք հանձնվելու, այնպես ինչպես չեն հանձնվել իրենք։ Այստեղ հարգանքի տուրք ենք մատուցում Մոնթեին, բայց նաեւ բոլոր այս ուղերձները հղում ենք մեր ժողովրդին ասում ենք, որ դու կարող ես ոտքի կանգնել, որ դու ամենաանհնար իրավիճակներում թե աշխարհագրական, թե բարոյական առումով միջնաբերդ հանդիսացող Քարվաճառի պես տարածքը Մոնթեի պես կարող ես գնալ եւ ազատագրել, եւ այդ միջնաբերդը այսօր Երևանն է եւ Երևանը ազատագրելու խնդիր ունենք մենք։ Երևանը պիտի ազատագրենք թշնամուց, Երևանը գրավված է թշնամու կողմից, որը կրում է հայի անուն, որը հայերեն է խոսում, որը ղեկավարում է հայերին, բայց որը հայ ժողովրդի մեծագույն թշնամին է եւ անգամ դավաճան անվանելը այդքան էլ ճիշտ չի արդեն, որովհետեւ պիտի պատկանես այդ ժողովրդին, որ դավաճանես եւ տվյալ պարագայում իմ սուբյեկտիվ կարծիքով անգամ դա ճշգրիտ չի արտահայտում, որովհետեւ դժվար է պատկերացնել մի իրավիճակ մարդկության պատմության մեջ եւ քաղաքականության պատմության մեջ, որ այսպիսի մասշտաբների, այսպիսի հանցագործություն գործվի սեփական ժողովրդի հանդեպ։ Ասեմ նաև, որ Մոնթեն եղել է Բրիժարուների ասալայի կազմակերպության անդամ, հետագայում կոնֆլիկտ է ունեցել եւ լքել է Լիբանանը, բայց այս կերպարները շատ կարևոր են մեր պատմության եւ մեր գիտակցության համար եւ ինչպես ասեցի, մենք ելի ենք ունենալու Կարո Քահքեջյաններ, մենք ելի ենք ունենալու Զորավար Անդրանիկներ, մենք ելի ենք ունենալու Նժդեհներ, եւ մենք ելի ենք ունենալու Մոնթեներ։ Մեր հարգանքը Մոնթեին եւ այն ծնողներին, որոնք Մոնթեի պես բացառիկ հերոս են ծնել հայ ժողովրդի եւ Հայաստանի համար։ Խոնարհում։
Դերդո Իմանեն իմաստուն սիրուն Որի չիրաս պակմանուս Նավեր դերդո Որի չիրաս պակմանուս Նավեր դերդո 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 Ինչպես յուրաքանչյուր է այստեղ եւ ես հասկանում եմ, որ այս ցավը հարյուրամյա եւ ավել ցավը, որ պատել է մեր ժողովրդին եւ հայկական հարցի օդում կախված մնալը եւ չլուծվելը մեզ պարտավորեցնում է յուրաքանչյուրին, ով հայ է կոչվում, իր հոգում պահելու վրեժը, իր հոգում պահելու այն զգացումը, որ իր կյանքը, ինչքան Աստված տվել է իրեն ապրելու, պետք է ներդնի հոգով, սրտով, նյութապես, բարոյապես հայկական հարցի, արդարացի եւ համապարփակ լուծմանը։ Այդ դրա համար ես հետևում եմ ազգային ժողովրդավարական բևեռին եւ մեծ հպարտություն եմ ապրում, որ այսօր Հայաստանում դա միակ ուժն է, ով մեզ ժողովրդիս տալիս է ճանապարհային քարտեզ այս փակուղուց դուրս գալու ռուս-թուրքական յաթաղանի տակից փրկվելու։ Մենք այլընտրանք ունենք եւ եթե մենք հետևենք բևեռին, նա մեզ կտանի դեպի լույս, դեպի փրկություն։ Ուստի երջվում եմ մեր նահատակների աճունի առաջ, այստեղ, որ իմ կյանք Աստված ինձ ինչքան տվել է, նյութապես, բարոյապես եւ հոգեպես, ես ներդնելու եմ հայկական հարցի լուծմանը։ Շնորհակալություն։ Ասեմ, որ սա շատ խորհրդանշական կետ է, արդեն ուշաքարի վրա կարդում եք, ուշացանի վրա կարդում եք, որ այստեղ ամենված է Եղեռնի, Զորհի, նահատակի աճում և ամփոփված է, որպեսզի սա ծառայի որպես հուշահամալիր և այն կետը, որտեղ մենք ևս մեկ անգամ հիշելու ենք ցեղասպանության զոհերի մասին։ Բայց մենք պետք է հասկանանք, որ ցեղասպանությունը ինքնին առանձին համատեքստում չի կարող դիտարկվել։ Ցեղասպանությունը հստակ ծրագրի մաս է Հայաստանը մաքրել հայերից եւ Հայաստանը դարձնել Թուրքիա, որը մասամբ հաջողվեց, բայց ամբողջությամբ չհաջողվեց բարեբախտաբար եւ հիմա այս պահին իրականացվում է դրա վերջին փուլը։ Վերջին փուլով Հայաստանը մաքրում են հայերից, Հայաստանը էլի մասնատեցին, էլի գրավեցին եւ այսօր մեր բոլոր այն զոհերը, որոնք մենք ունենք վերջին 30 տարիների ընթացքում եւ տվյալ պարագայում 2020-21 թվականներին այս 44-օրյա կոչված պատերազմի ընթացքում եւ դրանից հետո նրանք նույնպես հայոց ցեղասպանության զոհեր են։ Ցեղասպանության զոհեր են, որովհետեւ էլի թե ներքին ռեժիմը եւ թե թշնամական ռեժիմները արտաքին եւ թե ներքին թշնամական ռեժիմը նրանց միջոցով նրանց ոչնչացնելու ամենանվիրյալ, ամենապայծառ երիտասարդներին եւ ոչ միայն երիտասարդներին ոչնչացնելու եւ մեր հայրենիքը իրավականորեն եւ պատմականորեն մեզ պատկանող հայրենիքի մի հսկա հատված մեզանից խլելով սկսեցին ցեղասպանության, հայոց ցեղասպանության վերջին փուլը։ Սա մենք պիտի բոլորս հասկանանք։ Սա վերացական հասկացություն չէ եւ ցեղասպանությունը չի սահմանափակվում 15 թվականին կատարվածով,
Հայոց ցեղասպանությունը կազմակերպված փուլ է մտել 1890-ական թվականներին Համիդյան ջարդերից սկսած եւ մինչև հիմա ընթանում է եւ հիմա հասել է իր վերջնական փուլին։ Կարող ենք կասեցնել ցեղասպանությունը, այո, կարող ենք կասեցնել ցեղասպանությունը։ Պետք է կասեցնենք, այո, պետք է կասեցնենք, որովհետեւ այլընտրանք չունենք։ Եվ այստեղ 1.5 միլիոն նահատակներին հիշելիս մենք հիշում ենք նաեւ բոլոր այն նահատակներին, որոնք ընկան զենքը ձեռքին, որոնք ընկան նաեւ որպես քաղաքացիական անձինք եւ մեր հայրենիքի այն մասը, որ նույնպես նահատակվեց դավաճանությամբ, բայց նահատակվեց եւ որը մենք ամեն ինչ անելու ենք որպեսզի հետ բերենք։ Այստեղ մեր հարգանքի տուրք ենք պատուցում մեր զոհերին, բայց նաեւ արձանագրում ենք, որ գիտակցում ենք, որ ցեղասպանությունը շարունակվում է եւ գիտակցում ենք, որ մենք պետք է դա այլևս թույլ չտանք։ Այսօր կա պետություն, այդ պետությունը պետք է ազատագրել թշնամուց եւ ազատագրված պետությամբ կանխել եւ վերացնել նաեւ ցեղասպանության հետևանքները։ Ցեղասպանության հետևանքները կարող են վերանալ միայն Հայաստանը վերականգնելով, թեկուզ դա լինի փուլ առ փուլ, թեկուզ դա լինի 100-ամյակի ընթացքում, բայց այնուամենայնիվ փուլ առ փուլ վերականգնելով։ Եվ այստեղ ամփոփված է դրա խորհուրդը։ Շնորհակալություն։ Հայոց տաշկի ծաղի կտար պանդուկների Արարատի ձյունդարթևի ջուր սևանա պանդուկների մեր նոր երկրի երկերն ուրա մեր նոր կյանքի լույսերը վար մի բույր հողտար ոտքից կպած մեր տարագիր պանդուկներին Գնա կրում երկրե երկիր ու ետարցիր բարով դառնաս բեր մեր հայոց պանդուկներին ու ետարցիր բարով դառնաս դարձիր այնպես որ ոչ մի տեղ ոչ մի պանդուկ Քեզ չսպասի, վաղի կրում, էլ քեզ չասի, ու չլացի, բարով դառնաս, կրունկ տեսար, անապատում, նոր ջրանցքի, ուն է հարթում, վարդ է բացվել, քարի վրա, Հարը կրքին դարձել է բույն Մենք հայոց ցեղասպանության զոհերի պրեզնոյի հուշահամալիրում ենք Սա երկրորդ ըստ էության հուշարձանն է ցեղասպանության զոհերին Քիչ առաջ Մասիս Արարատ գերեզմանատանը ցեղասպանության նահատակի շիրիմին էինք Եվ այն ինչ ասացի այնտեղ ըստ էության կարելի է կրկնել նաև այստեղ այլևս ցեղասպանությունը պետք է դադարի լինել Սփյուռքում, մասնավորապես Սփյուռքում, հայության ֆիքսվածության կենտրոնը ցեղասպանության ճանաչումը նկատի ունեմ, որովհետև ցեղասպանությունը հենց հիմա շարունակվում է եւ խնդիր կա այս ցեղասպանությունը կասեցնելու եւ հայության ոչնչացումը կասեցնելու։ Սփյուռքի հիմնական աշխատանքը ցեղասպանության զոհերին հարգանք մատուցելու եւ նաեւ
ներկայիս ցեղասպանությունը կասեցնելու համար պետք է լինի հիմնական առաքելությունը պետք է լինի Սփյուռքի ոտքի կանգնել, սթափվել, դեպրեսիայից, հուսահատությունից, հուսալքումից, բարոյալքումից դուրս գալ, այն վիճակներից դուրս գալ, որոնցում գտնվում է նաև հայաստանաբնակ հայությունը եւ սկսել ճնշել Հայաստանի ռեժիմին Սփյուռքից, որպեսզի ռեժիմի վրա ճնշումը մեծանալով Հայաստանի ժողովուրդը հնարավորություն ունենա զանգվածաբար ոտքի կանգնելու արդյունքում հեռացնելու թշնամական դավաճանական ռեժիմը Հայաստանի իշխանությունից։ Սա է ամենակարևոր խնդիրը, որի վրա մենք պետք է կենտրոնանանք, պետք է հասկանանք, որ ապրիլի 24-ը բավական հարմարավետ թեմա է, ճակերտների մեջ հարմարավետ, որովհետև ընդունված արարողակարգեր կան, ամեն ինչ արդեն տասնյակ տարիներ արվում է, եւ այլն, բայց դա չի կարող հիմա լինել առաջնային խնդիր։ Առաջնային խնդիրը ընթացող, այսօր տեղի ունեցող ցեղասպանությունը եւ մեծ ցեղասպանության վերջին փուլը, որով փորձում են շրջել մեր պատմության վերջին էջը եւ գրավել Հայաստանը, լինի դա տնտեսապես, լինի դա քաղաքականապես, լինի դա զուտ ֆիզիկապես, եւ այս բոլոր տարերը արդեն կիրառվում են, այդ ամենը այսօր կասեցնելը եւ հետևանքները վերացնելն է։ Սա է ամենակարևոր հարցը այսօր։ Եվ այստեղ այս հուշահամալիր մենք եկել ենք, ինչպես ասացի, գերեզմանատանը, որպեսզի ոչ միայն հարգանքի տուրք մատուցենք եւ Վևերի անունից խնկարկենք 15 թվականի զոհերի հիշատակը, այլև հայոց ցեղասպանության մեծ համատեքստում 88 թվականից մինչև այս վարկյանը ընթացող ցեղասպանության, որին հիմա արդեն ունենք մասնակից որպես Հայաստանի ղեկավար ռեժիմը, այդ ամենը կասեցնելու անհրաժեշտությունը ցույց տալն է։ Մենք կապ ենք տեսնում եւ դա ակնհայտ է նրա հետ ինչ տեղի ունեցել 15 թվականին եւ հիմա, որովհետեւ Թուրքիան եւ թուրքական տարը ամեն ինչ անում է Հայաստանը գրավելու համար, դա իրենց ազգային պետական գաղափարախոսության առանցքն է, դա իրենց մեծ երազանքի, դարավոր կամ հազարամյա երազանքի մեծ թուրանի կերտման ճանապարհին միակ արգելքն է, որը իրենք ամեն գնով փորձելու են վերացնել եւ հանել։ Եվ 15 թվականի իրադարձությունը դա ցեղասպանության միայն մի հատվածն է իրականում։ Հիմա մենք անցնում ենք վերջին հատվածի միջով, ինչու վերջին, որովհետեւ այլևս բան չի մնացել կորցնելու։ Այլևս ժողովուրդը շատ քիչ է Հայաստանում եւ ցավոք սրտի ինքնացեղասպանվում է նաեւ թե լռությամբ եւ թե արտագաղթով։ Եվ պիտի ասեմ, որ բոլոր նրանք, ովքեր հիմա արտագաղթում են այստեղ Հայաստանից, հիմա այս օրերին պատերազմից հետո, նրանք ոչ միայն դառնում են ցեղասպանության զոհեր, այլև իրենք դառնում են ցեղասպանության մասնակիցներ, որովհետև զրկում են Հայաստանը հայությունից իրենց բացակայելով։ Եվ այստեղ ենք, որպեսզի այս խորհուրդը թարմացնենք, որպեսզի ցեղասպանությանը սկսենք նայել առավել խորքային, առավել վերևից, բայց նաև առավել մոտիկից։ Եվ գիտակցենք, որ այն չի ավարտվել, որ այն այս համալիրի վրա նշված հայկական նահանգների կորստով չէ միայն պայմանավորված, որ հենց հիմա մենք կորցնում ենք մեր իրավական, օրինական եւ պատմական հայրենիքի վերջին ծվենը, Հայաստանի արևելյան հատվածի այն մասը, որը մենք պայմանականորեն կոչում ենք Հայաստանի Հանրապետություն, որովհետև Հայաստանի Հանրապետությունը իրականում, իրավականորեն շատ ավելի մեծ է, քան այն տարածքը, որը հիմա վերահսկում է հայկական հայ ժողովուրդը։ Բայց դա չի նշանակում, որ օկուպացված տարածքները դադարում են լինել Հայաստան կամ դադարում են լինել Հայաստանի Հանրապետության մաս։ Հետևաբար պիտի հասկանանք, որ ցեղասպանությունը շարունակվում է եւ պիտի հասկանանք, որ եթե այն ժամանակ չունեինք մեխանիզմներ եւ մեթոդներ պայքարելու, կամ շատ քիչ ունեինք, կամ չցանկացանք, ապա հիմա պարտավոր ենք ոչ միայն ցանկանալ, այլև մտնել կատաղի պայքարի մեջ։ Սա մեր վերջին հնարավորությունն է ապրելու եւ եթե մենք այս հնարավորությունը չիրագործենք, մի քանի տարի հետո կկառուցվեն նոր հուշահամալիրներ, համարելով, որ եղել է նոր ցեղասպանություն, հետո մարդիկ կձուլվեն, կգնան, ինչպես այստեղ Ֆրեզնոյում շատերս
գիտենք շատ վաղուց ձուլված հայերի, որոնց նախնիները եկել են այստեղ որպես 100%-անոց հայեր, բայց հիմա իրենց հետնորդները շատերը նրանցից դադարել են հայ լինելուց եւ դա է Սփյուռքի հեռանկարը ամեն դեպքում։ Հետևաբար հայը մնում միայն Հայաստան ունենալով եւ Հայաստանը Հայաստան է մնում միայն հայեր ունենալով։ Եվ որպեսզի ցեղասպանությունը ընթացող կանխենք, մենք պետք է պայքարենք։ Պայքարը սկսվում է այստեղ, այս պահին, այս մարդկանցով, այդ պայքարը ընթանում է Հայաստանում, այդ պայքարը պետք է մեծանա։ Այլընտրանք մենք չունենք, կամ կապրենք, կամ կկառուցենք այլ հուշահամալիրներ եւ ինքներս կդառնանք ցեղասպանության զոհ։ Շնորհակալություն։ Ող հայոց ուխտավայր սրբազան, ավետյաց երկիր մեր Հայաստան, զավակներդ համայն աշխարհում, մասունքներ փրկված հայության, ուր թրջենք տունես դու մեզ կանչում, մեր ոգու լուսաշող հանգրվան, Հայաստան երկիր իմ նայրյան, Արարատն ես դու մեր փրկության, վերհառնիր Սփյուռքով եւ Արցախով, հանուն մեծ ազգի միասնության, Քովանով, Սևանով, հավերժի դու խաչն ես հայության, հավատքի մայր տաճար, դու հայոց լեզվի քարեմատյար։ Մենք հայքի զարմից ենք անվեր, մեր որդիկ բյուր հազար արծիվներ, մեծ փառքի ու մտքի հանճարներ, մեր նախնյաց սուրբ վարքով ենք սանել, հայրենիք դու փարոս հաղթության, երդվում եմ քաջ պաշտպանად լինել, Հայաստան երկիր իմ նայրյան, Արարատն ես դու մեր փրկության, վերհառնիր Սփյուռքով եւ Արցախով, հանուն մեծ ազգի միասնության, Քովանով, Սևանով, հավերժի դու խաչն ես հայության, հավատքի մայր տաճար, դու հայոց լեզվի քարեմատյար, Հայաստան, Հայաստան։ Բրավո։ Սասնածռեր խումբը եւ կուսակցությունը իրենց անունը կապել են Սասունցի Դավթի հետ, Դավիթը արդարության, վրիժառության, գծված համբերության բաժակի եւ ապօրինության, անօրինության
թշնամու կողմից բռնակալության և բռնակալության դեմ պայքարի մեր ժողովրդի պայքարի խորհրդանիշն է, հավաքական կերպարը։ Այսօր մեր ժողովուրդը կարիք ունի հիշելու Դավթի կերպարին հարազատ դառնալու ևս մեկ անգամ և Դավթի պես թշնամուն երկրից վտարելու և Դավթի պես արդարությունը վերականգնելու։ Բայց եթե հիշում եք Սասնաձեռերում, էպոսում, մեր հյութազերկությունում կան դրվագներ, որտեղ մենք հանդիպում ենք բացասական կերպարների հենց մեր մեջ, որտեղ հանդիպում ենք կասկածամտության, որտեղ հանդիպում ենք անվստահության և որտեղ հանդիպում ենք անհուսալիության առանձին դրվագների և անձանց։ Բայց դրանք հաղթահարվում են, դրանք պետք է հաղթահարվեն։ Նույնքան մենք պիտի հասկանանք, որ մենք շարունակում ենք լինել Սասունցի Դավիթ, քնած, վիրավոր, հոգեպես ճնշված ցավոք սրտի, բայց Դավիթը Դավիթ է։ Եվ այստեղ ավարտելով մեր ոգեկոչման արշավը, մենք ուզում ենք հիշեցնել մեր հայրենակիցներին ամենուր, այստեղ Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, այլ վայրերում և մասնավորապես Հայաստանում, Հայաստան ասելով իհարկե նկատի ունեմ նաև Արցախը ներառյալ, որ կա անհրաժեշտություն այսօր դառնալու Դավիթ, մեր համբերության բաժակը լցված է, մենք չենք կարող հանդուրժել այս ընթացքը և մենք դառնալու ենք Դավիթ և մենք հաստատ դառնալու ենք Դավիթ։ Շնորհակալություն, որ մասնակցեցիք, որ եկաք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։